Եվելույի նաև ձեր, և աշխատատուները ձեզնից, այսինքն ըստ այս օրենքի ձեզնից պահվելույի գումարն է, որոնք մինչև 500,000 դրամի դեպքում կազմում են աշխատավարձի 5%-ը, և իսկ 500,000-ից բարձր դեպքում կազմում են 10%-ը։ Եվ կառավարությունը խոստանում է, որ այդ գումարները, որոնք հավաքվում են 40 տարի հետո ձեզ հետ կստեղվեն, այսինքն երբ որ հասնեք կենսաթոշակային տարիքին։ Եթե իրոք դուք հավատում եք, որ այս օրենքը լավն է, կամ դասախոսական անձնակազմից մարդիկ կա, որ ովքեր կարող են ընդդիմախոսել և համոզել ժողովրդին, որ այս օրենքը լավն է, շատ ուրախ կլինեք նաև լսել հակափաստարկներ, եթե կան այդպիսի։ Կազմակերպիչ որպես այդպիսին ձեմենթին է հանդիսանում, ես Մանուկյան Արսենը։ Ա, դուք եք ինձ գրել։ Այո, դու Արսենը։ Շատ լավ, դե հիմա ես ձեզ պիտի ասեմ, որ նախ, որ եկել եք ես մեր ընդմիջման ժամին, դա ես ողջունում եմ, որտեղ դուք գիտեք նամակագրություն եղավ մեր մեջ, ես ասացի, որ բուհը կազմակերպված կերպով չի մասնակցում որևէ քաղաքական կամ քաղաքացիական անգամ շարժմանը, բուհը որպես այդպիսի, բայց իհարկե ուսանողները կամ դասախոսական անձնակազմը յուրաքանչյուր իր մոտեցումը ունի և քաղաքացիական կամ քաղաքական դրսևորման հնարավորություն և իրավունք ունի։ Ընդամենը ընտրանքը այն է, որպեսզի դուք սահմանափակեք ձեր այսօրվա ելույթը մեր ընդմիջման ժամով, և որպես քաղաքացական ակտիվիստներ այլ բան կան ձեր նպատակների իրագործում, ես ձեզ ցանկանալ չեմ կարող, ինքս չեմ կիսում մոտեցումը այս օրենքի նկատմամբ, որովհետև այդ մոտեցման մեջ, հատկապես երիտասարդների մեջ, տեսնում եմ թերահավատություն երկրի ապագայի նկատմամբ, տեսնում եմ անպատրաստություն այդ ապագայի պատասխանատվությունը սեփական ուժերի վրա վերցնելու, և ընդհանրապես ոչ կանե և կխնդրեի, որպեսզի երիտասարդությունը, հատկապես քաղաքացիական տեսակետից ակտիվ երիտասարդությունը, շարժում կազմակերպեր կողմ եմ խորագրող, ոչ թե դեմ եմ, որովհետև դեմ շարժումը շատ դեպքերում ունի նաև ապակառուցողական իմաստ։ Եթե դուք կողմ եմ շարժումը, կողմ ենք նորմալ երկրի, կողմ ենք կոռուպցիայից ազատ երկրի, կողմ ենք ազատ քաղաքացու երկրի, բայց դուք ասում եք դեմ ենք մի նախաձեռնության, որը որ երկրի ապագայի հետ է։ Մի սկզբանը ուզում եմ նշել, որ դեմեն թիմը իր դիրքորոշման մեջ հստակ նշել է, որ քաղաքացիները դեմ չեն կենսաթոշակային նոր համակարգի ներդրմանը, այն դեմ են այս մոտեցմանը, որ պետք է լինի փաստադիր, այսինքն տեխնոլոգիային եք, հիմա մոտեցմանը իհարկե մոտեցումը կարող է լինել այնպիսին, կարող եք վիճարկել որոշակի դրույթներ, և դրանք վիճարկվում են, կարծեմ, սահմանադրական դատարանում, սահմանադրականության հետ կապված։ Ես չեմ կարծում, որ սահմանադրականության հետ կապված չէ, դա իմ խնդիրը չէ, բայց իհարկե տեխնիկայի հետ կապված տարբեր մոտեցումներ կարող են լինել։ Այդ իսկ պատճառով, որ նշեցիք, որ մենք թերահավատորեն ենք մոտենում Հայաստանի ապագային, հավատացած եք, որ թերահավատորը չենք մոտենում։ Ես խնդրում եմ, այլ մնացել ենք այս երկրում, բայց ես խնդրում եմ, որպեսզի երկրի նկատմամբ թերահավատություն չլինի։ Թերահավատություն չկա, ես ձեզ հավատացնում եմ, քանի որ մենք մնացել ենք այս երկրում, աշխատում ենք հիմա, ես ինքս աշխատում եմ ՏՏ ոլորտում, բայց Բացի սովորական քաղաքացի, բացի սովորական աշխատող լինած, ուզում եմ վաղի իմ երեխայի համար նորմալ երկիր լինի։ Այդ իսկ պատճառով, եթե ես այսօր թերահավատորեն մոտենում եմ կոնկրետ այս օրինագծին, կամ միայն խոսում եմ նրա մասին, որ ես ցավում եմ այս երկրի ապագայի համար, այլ ոչ թե թերահավատորեն մոտենում երկրի ապագայի։ Անուր պատկերացումը երկրում, նաև սոցիալական զանգվածներում այնպիսին է, որ երիտասարդները դեմ են օրենքին, որովհետև չեն հավատում երկրի ապագային։ Ոչ, այսպիսին է պատկերացում։ Ուրեմն ասեմ, եթե դուք խոսեք տեխնիկայի մասին, եթե դուք խոսեք տեխնիկայի մասին, ա խոսում, ինձ թվում ա որոշակի վիճարկելու մասին, մենք հենց դրա մասին ենք խոսում։ Ընդհանուր կարծիքը, ես էլ քաղաքել եմ, ճիշտ ասած իմ մոտ հիմա տպավորություն կա, որ երևի դուք շատ մանրամասն չեք հետևել մեր շարժմանը, մենք չենք խոսում ընդհանուր, որ մենք դեմ ենք օրենքին, մենք դեմ ենք օրենքին այս վիճակով,
բարեփոխում իհարկե պետք է, այսօր եթե ծերերը օրենքի պատասխանատուների հետ շփվել են, ինչ են ասում։ Այո, այսինքն դուք ասում եք կամավոր լինի, այլ ոչ թե պարտադիր։ Առաջի պահանջը դա է։ Մի բան եթե կարելի ավելացնեմ, երկիրը, որ խոսքը գնաց երկրից, որ դուք ասում եք թերահավատություն կա, ուզենայի ասեի, եւ ասենը ճիշտ նշեց, որ մենք որպես աշխատող մնացել ենք մեր երկրում եւ համարում ենք, որ ճիշտ ենք անում եւ այդպես էլ շարունակենք։ Եվ ինչ բան է պետությունը, դա իր ապրող քաղաքացիներն են, իր սահմանադրությունն է եւ տարածքն է։ Հիմա եթե որևիցե օրենք խախտում ենք սահմանադրությունը, դա արդեն պետության հիմքի խախտումը։ Դա խնդրում եմ չվորակենք որպես տեխնիկական մոտեցում կամ ինչ-որ ձևակերպման բերաններ, ոչ սա սկզբունքային հարցեր։ Եթե ինչ-որ քմծի ծաղկում եք, չէ, քմծի ծաղկում եմ Արսենի ասացի նկատմամբ, որովհետև Արսենը նոր հայտարարեց, դուք խոսում եք, իսկ Արսենը հայտարարեց, որ Դարբինյանը հետաքրքրված է օրենքով, իսկ դուք ուսանողները հետաքրքրված չեք։ Նա ոչ անում հետաքրքրված լինեն, միտը դասավանդ է։ Բոլորը հետաքրքրված են, բոլորը հետաքրքրված են, բոլորը իսկապես նախաձեռնող են, ճիշտ է, որ երիտասարդները իրենց ապագայի մասին մտածում են, ճիշտ է, որ դուք ձեր տեսակետները հայտնում եք, ես կարծում եմ, հայտնելու համար ունեք բոլոր հնարավորությունները, ամենայն դեպս ազատ շրջելու, ազատ ցուցադրելու ձեր պաստառները եւ նաեւ բացատրական աշխատանքներ տանելու։ Ես ընդամենը մի բան եմ ձեզանից խնդրում, որպես հասակով եւ փորձով ավելի մեծ։ Ընդամենը փարատեք այդ համոզմունքը, որ այս շարժումը երկրի ապագայի նկատմամբ թերահավատություն է նշանակում։ Փարատեք եւ կենտրոնացեք ձեր արգումենտներում օրենքի կիրառմանը վերաբերող կետերի վրա, այլ ոչ թե օրենքի որպես գաղափարախոսություն վրա, որտեղ օրենքը որպես այդպեսին նպատակաուղված է դեպի ապագա։ Օրենքը ստիպում է ձեզ երիտասարդներին դեր կանգնել երկրի ապագայի նկատմամբ։ Եվ այդ իմաստով օրենքի գաղափարախոսությունը շատ ճիշտ է, ես կարծում եմ։ Օրենքը անհրաժեշտ է այն բանի համար, որպեսզի դուք գիտակցեք ձեր գաղափարախոսությունը, ձեր պատասխանատվությունը։ Դուք գիտեք, դա էլ է, չէ՞ բան։ Ներողություն։